Ընդմիջում է, ի՞նչ ենք ուտելու։ Ես խորոված եմ ուզում։ Ես այնքան սոված եմ, որ մի ամբողջ հավի գրիլ կուտեի։ Ես գրիլ իշխան կուտեի։ Հավի դոշ գրիլի մեջ։ Ես խորովածով բրդուճ։ Grill Express-ը հնարավորություն է ընձեռում նաև պատվիրել գրիլներ արտերկրից Հայաստան։ Դուք աշխատեք, իսկ մենք կրակենք համեղ ընդմիջում ձեզ համար։ Բայց մեր շատ սիրելի հեռուստադիտողներ, այսօր օրը իսկապես բարի է եւ ես շտապում եմ ձեզ ներկасնել իմ նոր լավ գործընկերոջը, որի անունն է Գևորգ Մանուկյան, նույն ինքը Մելո, բայց այստեղ ամեն ինչ քաղաքումի նման չի լինելու, Գևորգ ջան։ Իսկ ես կարծեցի, թե Բարելույսի շանթում այսօր սկսելու ենք քաղաքում հեռուստասերիալով, տեսարան առաջին Մելո Սուսիկի բնակարան, Մելոյի հյուրասերա, բարև ձեզ, բարև բոլորին։ Բարև քեզ, թե մենք այդպես կսկսենք, այստեղ ես Անահիտ Կիրակոսյանն եմ, քո գործընկերը եւ քո խոնարհ ծառան։ Դե ի՞նչ, շարունակենք, Գևորգ ջան։ Եվ ես գիտեմ, որ երկու շաբթին առհասարակ ինչ օր է, հանգստյան օրերից հետո եկող օր, ճիշտ է։ Եթե ասեմ ճիշտ է, ուրեմն պետք ասես ճիշտ է, դա իմացի կանոններով հիմա գնում ենք, ասա ճիշտ է։ Ճիշտ է։ Ահա։ Եվ այսպես հավատացեք, որ երկու շաբթի առավոտյան գործընկերները մեծամասամբ հարցում են հանգստյան օրերն անցկացնելու մասին։ Եվ պարզվում է, որ այդ հարցին պատասխանելիս Գևորգ ջան ստում է գրեթե ամեն երրորդը։ Եվ ես շտապում եմ քեզ հարցնել, ինչպես ես անցկացրել հանգստյան օրերը։ Շատ լավ, Անահիտ, ես հանգստյան օրերը սովորաբար անցկացնում եմ բարում ընկերների հետ, մի լավ խմում ենք, ուրախանում ենք։ Ուրեմն այս նորությունը հատուկ քեզ համար է։ Պարզվում է, որ բրիտանական մի ընկերություն 3000 աշխատակիցների շրջանում անցկացրած հարցումը ցույց է տվել, որ ամենատարածված սուտը սիրելիներս ընկերների հետ բարում անցկացրած ուրախ երեկոյի մասին է։ Գևորգ ջան, եկած չկած ստում ես, տղա ջան։ Չես ամաչում։ Հիմա անկեղծ ասա, ոնց ես անցկացրել։ Մինչդեռ 54%-ը խոստովանում է, որ իրականում այնքան էլ հոգնած, այնքան էլ հոգնում աշխատանքային շապատվա ընթացքում, որ հանգստյան օրերին ժամանակի մեծ մասն անցկացնում է անկողնում կամ բազմոցի վրա։ Խոստովանի 54%-ի մեջ էի մտնում ես երկորը, չէ՞։ Բայց ես ափսոսում եւ ցավում եմ այդ 54%-ի համար, ձերօրնելոր չի։ Իսկ ես շատ եմ սիրում բազմոցը եւ կխոստովանեմ, որ եղել եմ այդ 54%-ի մեջ, այո, հանգստացել եմ իմ սիրելի բազմոցի հետ։ Դե ի՞նչ, կյանքը ավելի թեթև ու պարզ դարձնելու, ինչպես նաեւ հոգնածության ու ստրեսների դեմ պայքարելու համար, առաջարկում ենք դիմել մի շարք հոգեբանական հնարքների։ Պատրաստ ես։ Հոգեբանական հնարքներ ես անելու հիմա։ Այո։ Եթե ձեզ վրա բղավում են աշխատավայրում, ապա փորձեք հանգստություն պահպանել, կանցնի ժամանակ եւ պատասխան չստացած գործընկերը կսկսի տանջվել խղճի խայթից։ Իհարկե, եթե ձեր գործընկերը չի տանջվի խղճի խայթից, ուրեմն դուք եք տանջվելու, որ երբ նա ձեր վրա գոռաց, տեղում հարցերը չլուծեցիք։ Հա, հայկական է սա մտածում։ Լավ։ Հիշեք, որ ոչ միայն էմոցիաներն են ազդում դիմախաղի վրա, այլ նաև հակառակը, այնպես որ սկսեք ժպտալ մկաններով եւ ներքին ուրախությունը երբեք չի ուշանա։ Ճիշտ է, եթե Սերգեյը այստեղ լիներ, կասեր, որ ուղղակի անիմաստ ժպտում է նա, ով հիմար է, բայց պարզվում է, Սերգեյ ջան, որ եթե մենք շատ ժպտանք, այդ ժպիտը կփոխանցվի մեր ներքին աշխարհին եւ հոգեպես էլ կժպտանք։ Ես մի ուրիշ բան ասեմ, հոգեբանները նաեւ պարզել են, անձամբ ես ինքս փորձի վրա բազում անգամ համոզվել եմ դրանում, եթե առավոտյան արթնանալուց հետո անմիջապես ժպտում եք, թեկուզ արհեստական, սա լավ օրվա ուրախորվա կանխանշան է։ Լավ սկիզբ է, հա։ Եթե ձեր աշխատանքը ենթադրում է շփում ամենատարբեր մարդկանց հետ, ապա ձեր աշխատասեղանին հայելի դրեք։ Ինչու՞, որովհետև հոգեբանները վստահեցնում են, որ այս մեթոդը գործում է բոլոր մասնագիտությունների դեպքում, քանի որ ոչ ոք իրականում չի ուզում հայելու մեջ իրեն տեսնել անբարեհամբույժ, անպարտաճանաչ, թերացած եւ ծույլ։ Պատկերացնում ես այսպես նայես։ Ես պատկերացնում եմ, իսկ դու պատկերացնում ես աշխատասեղանի դրված հայելու, դու ամեն անգամ նայում ես հայելու։ Իսկ թվում է այս ժամանակակից մեթոդները թույլ են տալիս այն սելֆի, հա, երբ հեռախոսի միջոցով այսպես կարող ես քեզ նայել նկարը։ Ուրեմն դիմավորեք ավանգարդ նարցիսիզմի հիմնադիրներից Անահիտ Կիրակոսյան։ Ինչ է ռոկոյի, ռոկոկոյի ժամանակաշրջանները, դիրեսկոմ, ես շատ ված գիտեմ նման բաներ։ Հորսը ցույց է տալիս, որ աշխատանքային վեճերն ու անհամաձայնությունները կարելի է վերացնել, եթե հակառակ կողմերը քննարկումների ժամանակ նստած լինեն իրար կողքի, իսկ ֆիզիկապես իրարից գոնե փոքրինչ հեռու գտնվելը մեծացնում է հարվածի ուժգնությունը։ Անայ դա մեզ չի վերաբերվում, մենք հայերս մասնավորապես ցանկացած անկյունից կարողանում ենք ուժեղ հարվածներ հասցնել մեկ-մեկու։ Մեզ մոտ իսկապես գործում են խաղեր առանց կանոնների, կրիվները առանց կանոնների, իսկ այժմ մեր եթերում Գևորգ ջան երաժշտական դաթար է, այնուհետև կանդրադառնանք ուշագրավ այլ թեմաների։ Բայլեք։
Ժպտացեք, ժպտացեք եւ ելի ժպտացեք, որտեղ ժպիտը հաղթում է բոլորին եւ ամեն ինչին։ Ժպտով ապրեք։ Սիայի հիանալի տեսահոլովակեր, կարծում եմ այն YouTube-ում մեծ ձայներ կհավաքի եւ հեփի չափ կլինի, չէ՞, որովհետեւ ինչ որ աշխարհը ուզում է անդադ երջանկության ձգտել, երջանիկ լինել ժպտալ, ուրեմն մի բան կա։ Ես ասեմ ավելին, համոզված եմ, որ այս երկը տեղ է գտնելու իմ մեքենայում եւ ես ամեն առավոտները սրանով եմ սկսելու, որտեղ իրոք ժպիտը շատ կարեւոր ուժ է։ Այո, ինչ ժպտալով շարունակենք, մասնագետները նշում են, որ արթնանալու պահից սկսած առաջին 45 րոպեներն են որոշում, թե ինչ օր է մեզ սպասվում, եւ այսպես ինչ է հարկավոր, եւ հետո կքննարկենք միասին իրականությունը։ Հարկավոր է 10 րոպե տրամադրել մարզվելուն, 15 րոպե լոգանքին, 10 րոպե պետք է լրելու եւ մտքերը կարգի բերելու եւ եւս 10 րոպե օրվա գործերը պլանավորելու եւ գրավելու համար։ Այս մասին խոսում են մասնագետները, հստանալի է, բայց իրականում ինչ է կատարվում։ Ենթադրենք արթնանալու ենք ժամը 8-ին, զարթուցիչը դնում ենք ժամը 7-ին, որ այդ մի ժամն էլ քնենք ու ամեն 5 րոպե մեկ անջատում ենք զարթուցիչը, որ գոնե մի քիչ քնենք, մասնավոր կանայք, չգիտեմ, մասնավորապես տղամարդիկ երեկոյան են սափրվում, երեկոյան են լողանում, որ առավոտյան այդ կես ժամն էլ քնեն, եթե 8-ին պիտի արթնանան, 8-ից 10 հազիվ տնից դուրս են գալիս շորերը ճանապարհին հագնելով ու մի կերպ հասցնելով ուղի եթերին։ Իսկ մարզանքի մասին, Գևորգ ջան, ինչ կասեք։ Չմարզվելու հետևանքները դուք տեսնում եք ուղի եթերում։ Ինչպես տեսնում եք, աչք կողմում եք տեսնում, իսկ ձախ կողմում ամեն ինչ կարքին է եւ դեռ շարունակվում է։ Դե ինչ, եթե ուզում եք, որ օրը հաջող անցնի, հետևեք գլխավոր կանոնին, արթնացեք որքան հնարավոր է շուտ, ինչպես ռուսներն են ասում, կտորան ստայոտ, տամուբոկ դայոտ։ Հնում մարդիկ հավատում էին, որ ամենակարևոր գործերը պետք է թողնել առավոտվան, քանի որ օրվա այդ ժամերին մարդու վախերն ու կասկածները դեռևս քնած են, նաև չուզող հարևաններն են քնած։ Առավոտյան երեկոյան ժամերին տարբեր են մարդու եւ մտավոր եւ ֆիզիկական հնարավորությունները։ Այո, օրն ուրախ սկսելու գործում շատ օգտակար են հետաքրքիր ու զվարճալի տեղեկությունները։ Եվ այսպես, թույլ կտաս առաջին ես ասեմ, Google ընկերության ինքնավար վարորդի կարիք չունեցող մեքենան միայն 2 անգամ է վթարի ենթարկվել, առաջին անգամ մարդ է վարել, երկրորդ պատահարի ժամանակ այն կայանաց եղել։ Ես անգամ համոզված եմ, որ առաջին անգամ, երբ մարդ է վարել, կինա եղել։ Կինա եղել, իզես չէ, ես գտնում եմ, որ մեր կանայք, որ ուզում են, շատ էլ լավ վարում են, ինձ թվում է երևաց, որ ես էլ եմ վարում։ Ես շատ եմ ուզում մեր հեռուստադիտողներին պատմել անցած անգամ հեռուստաընկերությունից դուրս գալուց Անահիտը ոնց էր իր մեքենայով ու մեքենային խփելու։ Ես մի կերպ ազդանշան տվեցի, տենց սողոսկեցի մի կերպ, շնորհակալություն։ Ես սիրում եմ, որ իմ 4 անիվը իրար հավասար չլինեն գետնին։ Մի անիվը միշտ պետք է բարձր լինի մյուսներից։ Դե լավ, իսկ Կանադա տեղաբնակների լեզվով նշանակում է մեծ գյուղ, սա շատ տեղին էր այսօրվա եւ մեր խոսակցության համար։ Դե ինչ, իսկ ծառերից թափվող հասած կոկոսները տարեկան ավելի շատ մարդ են սպանում, քան շնաձկները։ Ավելի շատ աստղեր կան երկնքում կամ ավազահատիկներ երկրագնդի վրա։ Ես սրան չեմ հավատում 100%։ Այսինքն, եթե մի բանը հնարավոր չի գործնականում ապացուցել, կարելի է ուղի եթերում արխային խապել, հա։ Փաստորեն, եթե ընկենաց են ասում, որ ցանկանում եմ քեզ այնքան բարիկ, որքան ավազն ունի հատիկ, ստացվում է պետք է ասենք, որքան աստղեր ունի երկինք, հա։ Ուրեմն այսպեսի մի հատ աքսիոմա պարզեցինք, ինչը հնարավոր չի գործնականում ապացուցել, կարելի է եթերում խաբել եւ դա կհաստատի ցանկացած երկրի կենտրոնական ընտրական հանձնաժողովի նախագահ։ Մեր մոլորակում սկսվել է երկնաքարային անձրևների շրջանը։ Մինչև նոյեմբերի 7-ը աշխարհի բոլոր անկյուններում հնարավոր կլինի հետևել գիշերային երկնքի փայլատակումներին։ Այդ երևույթն առավել ուշագրավ է լուսաբացին նախորդող ժամերին եւ քաղաքից դուրս գտնվող որևէ վայրից։ Չգիտեմ, թե ինչ է սկսվել, բայց որ արդեն ցրտում է եւ բավականին շատ, մենք զգում ենք դրա վառապացույցը, ճիշտ է։ Լավ, եթե դու լռում ես, դանշակում է համաձայնության նշանը, իսկ մենք միանանք Զարային եւ տեսնենք արդյոք իսկապես ցրտելու են ժամանակները, թե ոչ։ Բարի առավոտ, Զարա։ Բարի լույս։ Ինչպե՞ս է, Զարա։ Հիասքանչ։ Իսկ մենք վատ ենք, որովհետեւ բավականին ցրտել է, ճիշտ է, որ էլի է իջնելու ջերմաստիճանը։ Զարա ասա, որ տաք ալինելու, ես խնդրում եմ քեզ։ Ասա, որ հարգելի վարորդներ, դուք դեռ չեք գնելու ձմեռային անվադողեր։ Հարգելի վարորդներ, դուք ստիպված կլինեք դնել ձմեռային անվադողերը, որովհետև մեր եղանակը նվազի 10-ից 15 աստիճանով անձրևներ, իսկ քաղաքից դուրս անգամ սպասում են ձյան տեսքով։ Դե քաղաքից դուրս է դա էլ, հեսա ուր որա ձյունը եկավ։ Դու ունես ձմեռային անվադողեր։ Ես արդեն ունեմ դրել եմ, բայց մենք լսենք Զարային։
Եղանակի տեսությունը ներկայացնում է Samsung ընկերությունը։ Հոկտեմբերի 15-ից ձեռք բերեք Samsung Galaxy Alpha smartphone-ը Samsung-ի պաշտոնական վաճառասրահներից։ Այսօր հանրապետության տարածքը կգտնվի հյուսիսարևելյան արկտիկական ցուրտ օդային զանգվածների ազդեցության գոտում։ Շրջանների զգալի մասում սպասվում են տեղումներ։ Լոռի, Տավուշի, Սյունիքի, Արցախի նախալեռնային գոտիներում ձյան տեսքով։ Օդի ջերմաստիճանը այսօր կնվազի 4-ից 6 աստիճանով, արևելյան շրջաններում անգամ 10-ից 15 աստիճանով։ Արցախում սպասվում են տեղումներ, Ստեփանակերտում գիշերը կլինի 0, ցերեկը կգրանցվի 5 աստիճան տաքություն։ Սյունիքի մարզում նույնպես սպասվում են տեղումներ եւ մարախուղ։ Մեղրիում գիշերը կլինի 2, ցերեկը կլինի 5 աստիճան տաք, Կապանում գիշերը 1, ցերեկը 4 աստիճան տաքություն եւ Գորիսում գիշերը կլինի 4 աստիճան ցուրտ, իսկ ցերեկը 1 աստիճան տաքություն։ Վայոցների մարզում Ջերմուկում գիշերը կլինի 2 աստիճան ցուրտ, ցերեկը 4 աստիճան տաք, Եղեգնաձոր քաղաքում գիշերը կգրանցվի 3, ցերեկը 9 աստիճան տաքություն։ Գեղարքունիքի մարզում նույնպես կցրտի։ Մարտունիում գիշերը կլինի 1 աստիճան ցուրտ, ցերեկը 4 աստիճան տաք, Գավառում գիշերը 1 աստիճան ցուրտ, ցերեկը 4 աստիճան տաքություն եւ Սևանում գիշերը կլինի 0, ցերեկը 4 աստիճան տաք։ Կոտայքի մարզում սպասվում են տեղումներ։ Հրազդան քաղաքում գիշերը կլինի 1, ցերեկը 5 աստիճան տաքություն, Աբովյանում գիշերը 5, ցերեկը սպասվում է 9 աստիճան տաք։ Արարատյան դաշտում այսօր ցերեկը օդի ջերմաստիճանը կնվազի 4-ից 6 աստիճանով։ Արարատի մարզում Արարատում գիշերը կլինի 5, ցերեկը սպասվում է 12 աստիճան տաք, Արտաշատում գիշերը 4, ցերեկը 12 աստիճան տաքություն։ Արմավիրի մարզում Արմավիր քաղաքում գիշերը կլինի 4, ցերեկը 12 աստիճան տաք, Վաղարշապատում գիշերը 5, ցերեկը 12 աստիճան տաքություն։ Արագածոտնի մարզում սպասվում են թույլ տեղումներ։ Աշտարակ քաղաքում գիշերը կլինի 4 ցերեկը 8 աստիճան տաք, Ապարանում գիշերը 2 աստիճան ցուրտ, ցերեկը 3 աստիճան տաքություն։ Տավուշի մարզում կտրուկ կցրտի, սպասվում են տեղումներ եւ մարախուղ։ Իջևանում գիշերը կլինի 2 աստիճան ցուրտ, ցերեկը 3 աստիճան տաքություն, Դիլիջանում գիշերը 3 աստիճան ցուրտ, ցերեկը 3 աստիճան տաքություն։ Լոռու մարզում Վանաձոր քաղաքում գիշերը կլինի 3 աստիճան ցուրտ, ցերեկը 2 աստիճան տաք, Տաշիրում գիշերը 5 աստիճան ցուրտ, ցերեկը 0։ Շիրակի մարզում օրվա երկրորդ կեսին տեղումներ կդադարեն։ Գյումրիում գիշերը կլինի 1 աստիճան ցուրտ, ցերեկը 5 աստիճան տաք, Աշոտքում գիշերը 4 աստիճան ցուրտ, ցերեկը 1 աստիճան տաքություն։ Անդրադառնամ մայրաքաղաքին։ Կդիտվի անպամածություն, հնարավոր է թույլ անձրև։ Օդի հարաբերական խոնավությունը ցերեկը ցածր է 70%, մթնոլորտային ճնշումը 673 մմ սնդիկիսյուն։ Գեոմագնիսական դաշտը կայուն է։ Օդի ջերմաստիճանը Շենգավիթում եւ Կենտրոնում գիշերը կլինի 5, ցերեկը 12 աստիճան տաքություն, Ավանում գիշերը կգրանցվի 4, ցերեկը 11 աստիճան տաք։ Չնայած այս եղանակներին, առողջ եղեք եւ երջանիկ հաջողություն։ Ժամանակն է թելադրում դիզայնը։ Մետաղը ստեղծում է ոչ։ Samsung Galaxy Alpha։ Նորաոճ, բարակ, մետաղյա։ Շնորհակալություն Զարային, ամենակարևորը, որ շատ վատ եղանակ, նա ասում է ժպիտով եւ ասում է ժպտացեք։ Դե ինչ շարունակենք։ Ֆանտաստիկ ժանրի գրող Ray Bradbury-ն ասել է, որ գրքերը վառելուց ավելի մեծ հանցագործություն էլ կա դրանք չկարդալը։ Այսօր դպրոցական գրադարանների միջազգային օրն է։ Այն նշվում է 2005 թվականից ՅՈՒՆԵՍԿՕ-ի նախաձեռնությամբ, իսկ 6 տարի առաջ այդ տոնը վերածեցին մեկամսյակի։ Դա նշանակում է, որ ակցիայի մասնակիցները դպրոցական գրադարանների տոնը նշելու համար կարող են ընտրել ցանկացած օր մեկամսվա ընթացքում։ Դե ինչ գրադարաններին, մենք դեռ կանդրադառնանք, իսկ այս պահին կարճատև գովաստ է։ Եվս մեկ անգամ սիրով ողջունում ենք ձեզ, հարգելի վերստատիտողներ, եւ հիշեցնում եմ, որ այսօր հոկտեմբերի 27-ն է եւ դպրոցական գրադարանների միջազգային օրը։ Այո, եւ ես խնդրում եմ ձեզ, հարգելի երիտասարդներ, կարդացեք, շատ կարդացեք գրքեր, որպեսզի չասեմ, որ ես մատախսերունդ է, ես էկոխսերունդ է, հեչ կիրթ չի, կարդալ չգիտի, մենք լավ գիտենք եւ պետք է լինենք կիրթ եւ գրագետ։ Իսկ դրա համար մենք նաեւ ունենք ձեզ համար պատրաստած տեսանյութ աշխարհի ամենազարմանահրաշ գրադարանների մասին, դիտենք այն հենց այս պահին։ Գիտելիքի շտեմարաններ, գրադարաններ, ամենաարտասովորների շարքից ներկայացնում ենք։
Ահա Դանիայի թագավորական գրադարանը կամ Սև Ադամանդը, ինչպես նրան անվանում են տեղաբնակները։ Կոպենհագենում գտնվող դասական ոճի այս կառույցը ամենամեծ գրադարանն է սկանդինավյան երկրներում։ 1998 թվականին տարածքն ընդլայնվել ու վերաբացվել է։ Գրադարանում այժմ կա մեծ համերգասրահ, երկու ցուցասրահ, 6 հսկայական ընթերցասրահ, ընթերցագրախանութ և դասական ոճի ռեստորան։ Հիշեցնենք, որ հենց թագավորական գրադարանում են պահվում Հանս Քրիստիան Անդերսենի ձեռագրերի բնօրինակները։ Այստեղ էին գտնվում նաև Մարտին Լյութերի ձեռագրերը, որոնք ցավոք գողացվել էին մի քանի տարի առաջ 3200 այլ արժեքավոր նմուշների հետ միասին։ Կոնաձև աշտարակ, որը ժամանակակից տեխնոլոգիաների արդյունք է։ Իսկ այս գեղեցիկ մարգագետինը գրադարանի տանիքն է։ Սա Նիդերլանդների Թուդելտ գրադարանն է, որը կառուցված է գետնի տակ, դրսից այն տեսանելի չէ։ Այստեղ պահվում են ավելի քան 862,000 գիր և 16,000 ամսագիր։ Գրադարանի այցելու ուսանողներին թույլատրվում է ընթերցանությունը վայելել նաև կանաչ մարգագետնի վրա։ Մեր թվարկությունից 2300 տարի առաջ Ալեքսանդր Մեծի օրոք է կառուցվել Ալեքսանդրիայի աշխարհահռչակ գրադարանը։ Այսօր էլ այն գործում է։ 10 տարվա նախագծումից ու պլանավորումից հետո Ալեքսանդրիայի արքայական գրադարանի վերակառուցված տարբերակն ամբողջ աշխարհի ինտերցասերների համար վերաբացվեց 2002 թվականին։ Գրադարանի վերակառուցման համար աշխարհի մոտ 30 երկրների կողմից կատարված ներդրումները կազմել են շուրջ $100 միլիոն։ Ալեքսանդրիայի գրադարանը ներառված է ՅՈՒՆԵՍԿՕ-ի համաշխարհային ժառանգության ցուցակում։ Սիեթլի կենտրոնական գրադարան։ Ամերիկայի Միացյալ Նահանգների ճարտարապետների միության կողմից այս գրադարանը ճանաչվել է պետության 150 լավագույն կառույցներից մեկը։ Այցելուների թիվը գերազանցում է տարեկան 2 միլիոնը։ Կառուցվել է 2004 թվականին։ Սիեթլի գրադարանը 11 հարկանի կառույց է, որի դիզայնի վրա օգտագործվել է մոտ 10,000 ապակե հատված։ Կառուցման համար 4,650 տոննա պողպատ, 2,050 տոննա երկաթբետոնե շինանյութ։ Իսկ այս հրաշալի կառույցի հեղինակներն են հոլանդացի ճարտարապետ Ռեմ Քուլհասը և ամերիկացի դիզայներ Ջոշուա Ռամուսը։ Լատետոկա, այսպես է կոչվում յուրօրինակ տեսքով այս գրադարանը, որը գտնվում է Ֆրանսիայի Նիցա քաղաքում։ Գրադարանի անունը թարգմանաբար նշանակում է «մտորում արկղի մեջ»։ Այն ճարտարապետական ամենահետաքրքիր և եզակի նմուշներից է, որը մշտապես արժանանում է զարմանքի և հիացմունքի։ Կառույցի բարձրությունը 26 մետր է։ Բուն գրադարանը 3 հարկ է կազմում և գտնվում է կառույցի վերևի հատվածում։ Կառույցի նկարիչ ճարտարապետն է Սաշե Սոսնոն։ Գրապահարան փողոցում ցավոք անհնար է ձեռքը մեկնել և վերցնել գրքերից որևէ մեկը, որոնք ի դեպ ունեն 8 մետր բարձրություն։ Սա Կանզաս քաղաքում գտնվող գրադարանի արտաքին դիզայնն է, իսկ գրքերը կարելի է ընտրել ու ընթերցել միայն ներսում։ Գրադարանի շինարարությունը սկսվել է դեռևս 1873 թվականին, երբ այստեղ ընդամենը փոքրիկ գրապահոց էր, իսկ այժմ գրադարանում կա 2,300,000 նմուշ գրքեր, ամսագրեր, նաև տեսանյութեր ու սկավառակներ։ Բացվել է 2004 թվականին, իսկ առուսման ոչ ծախսը կազմել է $50 միլիոն։ Կանզասի գրադարանը ոչ միայն քաղաքի ամենաինքնատիպ կառույցներից է, այլև քաղաքացիների պարծանքը։ Ահա այսպիսի ինքնատիպ ու գրագետ շինություններ։ Մեր օրերում կենթանի է համարվում այն գրադարանը, որի դուրը մեկ ժամում բացվում է գոնե 5 անգամ։ Մեկ օրվա ընթացքում յուրաքանչյուր գրադարանի աշխատակիցներ տրամադրում են մոտ 400 գիրք։ Այս է իսկապես գրադարանը։ Ինչպես վստահեցնում են մասնագետները, աշխարհի ամենամեծ գրադարանը ԱՄՆ կոնգրեսի գրադարանն է։ Բոլոր նմուշներին թռուցիկ հայացք ձգելու համար մեկ կյանքը չի բավականացնի, քանի որ կպահանջվի 137 տարի։ Դե ի՞նչ համաձայնի, որ մենք շատ հեռու ենք, որպեսզի մեզ կոչենք, որ մենք ունենք ջիրեմ շատ կարդացող երիտասարդներ և լավ գրադարաններ, որովհետև չեմ տեսել, որ այսպես դուրը բացվի իր չպակի, ապսոսալու պաստ է, որ ինչում ենք Հայաստանում, Երևանում չունենք մի մեծ գրադարան, որը հարիր կլինի մեր մշակույթի, նման մշակույթ ունեցող մի ազգի։ Այո, դե ինչ, իսկ մենք հիշեցնենք մեր գործընկերներին, մեր հաղորդման հովանավորն է իմ անտանեկան բժշկական կենտրոնը, որտեղ հաշված րոպեների ընթացքում իրականացվում է բոլոր օրգանների համակարգչային ախտորոշում, որով այնի 4 դեսոնոգրաֆիա, կատարվում է կրծքագեղձի ստուգում նորագույն սարքի միջոցով, իսկ վահանաձև գեղձի ստուգումը, ողնաշարի զննումը և 4-ից 14 տարեկան երեխաների ճիճվակրության ստուգումը բացարձական վճար է։ Իմ բժշկական կենտրոն, Հասեն Մաշտոցի 33 կոտորակ 1, հեռախոս 50 80 50։ Մեր հաղորդման
մյուս հովանավորն է Սիզ Նատուրալ ընկերությունը յան բնական հյութերի նեկտարների եւ ըմպելիքների լայն տեսականիով ըմպիր Գևորգ ջան ծիրան դեղձ բալ նարինջ մանգո բանան արևահամրգերը 1 տարայում յան բնական հյութեր համտեսեք 1 անգամ եւ կկրկնեք բազում անգամներ ինչպես արեց Գևորգ Մանուկյանը իսկ այս պահին օրվա դեղատոմսն է Բարի լույս, եթե դուք արթնացել եք մի քիչ վատ առաջ, ապա հիշեք, ցանկացած հիվանդություն ոչ թե դատավճիր է, այլ ևս մեկ հնարավորություն առողջությունը վերագնահատելու և հետագայում առավել հետևողական լինելու համար։ Այս անգամ մեր տեղեկատվական զամբյուղը վերաբերում է հիպերխոլեստերինեմիա կոչվող խնդրին, մանրամասները սրտաբան Ալլա Սաֆարյանի հետ։ Բարի լույս։ Բարի լույս։ Եվ ինչ խնդիր է այս խոլեստերինեմիան։ Հիպերխոլեստերինեմիան դա համախտանիշ է, ախտանիշ է, ոչ թե հիվանդություն, որը ուղեկցում է տարբեր հիվանդություն, որը բերում է տարբեր հիվանդությունների։ Իսկ սկզբանե խոլեստերինեմիան դա երկու տեսակի է լինում, լինում է առաջնակի և երկրորդային։ Առաջնակին դա գենետիկ ինչ-որ ֆակտորներով պայմանավորված վիճակ է, իսկ երկրորդայինը դա արդեն կարող է և սննդային ալիմենտար լինի և կարող է լինել տարբեր հիվանդությունների պատճառով, այսինքն քիչ շարժվելը, գերությունը, շատակերությունը, սխալ սնվելը, այդ ամեն ինչը մտնում է այդ իմացակենսակերպի մեջ, բացի դրանից հիպոթիրեոզը, այսինքն վահանաձև գեղձիթեր ֆունկցիան, շաքարային դիաբետը, ճնշումը, գերճնշումը, այդ բոլոր բաները կարող են բերել լարթի որոշ հիվանդություններ։ Արտակնապես արտահայտվում է հիմնականում առաջնակի հիպերխոլեստերինեմիայի ժամանակ, այսինքն ընտանեկանի ժամանակ, երբ որ լինում են արդեն եթե փոքր տարիքում անգամ, նու ավելի մեծանալուց ավելի արտահայտված, այդպիսի արտաքին արտահայտումներ, ինչպես են քսանտոմաները եւ քսանտենազները, քսանտոմաները դրանք ճարպային գնդիկներ են, որոնք ջնդերի վրա են տեղադրվում, հա, եւ երևում են իրենք այդպես, հենց ջլերի վրա, մաշկի տակ երևում են։ Քսանտելազները դրանք երևի դուք էլ նկատած կլինեք, երբեմն տեսած կլինեք, որ կոպերի շրջանում լինում են դեղնավուն, այսպես սպիտակ դեղնավուն, մի քիչ կեղտոտ դեղնավուն գույնի բշտիկներ, ճարպագնդեր, մամեր, որոնք տեղադրում են կոպերի մաշկի տակ։ Ուշադրություն չեն դարձնում դրա վրա, բայց դա հենց այդ քսանտելազներն են, որոնք խոսում են նրա մասին, որ կա հիպերխոլեստերինեմիա եւ հիմնական դա լինում է առաջնակինի ժամանակ, բայց երբեմն երկրորդայինի ժամանակ շատ բարձր թվերի ժամանակ նույնպես արտահայտվում է։ Որ մթերքներն է առհասարակ կարելի բացառել, որոնք վտանգավոր են այս խնդրի դեպքում։ Առաջնահերթ ճարպերը, հատկապես կենթանական ճարպերը։ Ոչ մեկ չի ասում, որ մարդիկ պետք է ընդհանրապես իրենց զրկեն ինչ-որ հաճույքներից, բայց եթե դա տեղի ունենում ամենօր խորոված խաշլամա և այլն այդ բոլոր հաճելի ուտեստները, հա, ըմպանի համար հաճելի ուտեստները օգտագործես, հետո դա ունենել է իր արդյունքը, մեկ-մեկ կարելի է, բայց ամենօրվա սնունդը պետք է լինի շատ ձիեցիկ ավելի, պետք է ավելի գերադասությունը տալ ձկնեղենին, որտեղ ձկնեղենը ընդհակառակը խոլեստերինը իջեցնում է, նույնիսկ այդ օմեգա 3-ը հենց ստանում են ձկնից, ձկնեղենից և ստանում են, որպեսզի իջեցնեն հենց խոլեստերինը և տրիգլիցերիդները։ Շնորհակալություն օգտակար խորհուրդների համար, շարունակեք հետևել մեզ, կհանդիպենք քիչ անց։ Նե ինչ առողջությունից խոսեցինք, ժամանակն է, ով ենք մենք առանց մեր հայտնիների։ Խոսենք հայտնիների մասին, Գևորգ ջան։ Օրերս Անտոնիո Բանդերասը դարձել է իսպանական Գոյա հեղինակավոր կինոմրցանակի դափնեկիր, որը շնորհվում է համաշխարհային կինոմոտոգրաֆիայում դերասանների ունեցած ձեռքբերումների համար։ Դերասանը նշել է, որ հեղինակավոր մրցանակը շատ պարտավորեցնող է և մոտակա ժամանակներում նա ծրագրում է ավելի շատ ժամանակ հատկացնել իսպանական կինեմատոգրաֆիային, մասնավորապես ռեժիսուրային և պրոդյուսերական գործին, դե պարզ է, ումից մրցանակ ստանում է։ Նրանից էլ ասում եք զբաղվում։ Իսկ մի բան ասեմ, էլի Բանդերասն ու Մելանի Գրիֆիթը բաժանվեցին, չէ՞ վերջը։ Ոայ, չգիտեմ, հենց իմանամ, պայման կասեմ։ Ոայ, շատ են կռվում, մեր կողքի
մուտքում էին ապրում, ամեն գիշեր ձեները լսում էի, վերջը դրանք լի բաժանում։ Պետք է հարուստ, ես կերեք չեմ, լավ։ Վերջերս այս Cure ամսագիրը ներկայացրել է վերջին 10 տարիների ընթացքում իր վարկանիշային աղյուսակներում փայլած հայտնի կանանց անուններ, ովքեր արժանացել են տարվա ամենագրավիչ կին տիտղոսին։ Եվ այսպես 2004 թվականին այդ կոչումը շնորվել է Անջելինա Ջոլին։ Անջելինա Ջոլին 2004 թվականը կարծում եմ դեռ շատ կհիշի, Սկարլետ Յոհանսոնը 2006 և 2013 թվականներին ամենագրավիչ կինն է ճանաչվել, Շարլիզ Տերոն 2007-ին, ես մի գաղտնիք ասեմ, Շարլիզ Տերոն իմ երկրորդ սերն է։ Այսինքն կարելի է առաջին տեղում դնել Քոմոդ, թե երկրորդ տեղում։ Չէ, երկրորդ տեղում, առաջինը Մերսեդեսն է եղել, Բենսը։ Ախ, այս տղաներ էլի, մեքենաներից ենկոմ չեն նա։ Իսկ 2008 թվականին Հոլի Բերին, Ռիհանան այդ կոչման արժանացել է արդեն 2011 թվականին։ Իսկ 2014 թվականին ամենագրավիչ կինը կոչման ամսագրի է իջում, արժանացել է, ով… Պենելոպա Կրուզը։ Անահիտ Կիրակոսյանն էի ուզում ասել, բայց ոչինչ։ Գևորգ ջան, ես գիտեմ, որ դու շատ մեծ սիրտ ունես, բարի կամեցող, բայց ինչ ճիշտ նա ճիշտ է, Պենելոպա Կրուզը մնում է Պենելոպա Կրուզ, եւ Esquire ամսագիրը դժվար թե երբևէ լսի Անահիտ Կիրակոսյան անունը։ Մի քիչ լավատես էի Անահիտ։ Լավ, քո ախուսակ։ Կարևոր է քո ախուսակը Շերլիստերոնից հետո ես։ Քո մասին իրատեսական կարծիք ունեցի, այսպես ասեմ։ Լավ, ինչ մենք հասկանանք, թե մեր մասին ինչ կարծիք ունենք, ավելի լավ է միանանք մեր երաժշտական էջին Մելոդիկա անվանումով եւ ողջունենք Սուսաննա Պետրոսյանին։ Բարի առավոտ, Սուսաննա։ Ողջույն։ Հետաքրքիր է, եթե դու ունենայիր այդ ախուսակը առաջին տեղում քեզ համար, ով կլիներ երգչուհիների շարքում։ Երգչուհիների շարքում երևի թե Էլլա Ֆիցջերալդ։ Լավ։ Կանայք չեն սիրում մեկը մյուսին, պատկերացնու՞մ եք։ Չեմ հասկանում։ Դժվարանում պատկերացնում եք։ Ես մի անգամից Ադել կասեի։ Ադելը շատ լավն է, հա՞։ Կարծում եմ, որ Ադելը շատ-շատ պետք է աճի, որ հասնի Էլլա Ֆիցջերալդին։ Լավ, Սուսաննա ջան, Գևորգ ջան, մնաց։ Լսում ենք քեզ, Սուսաննա ջան։ Բարի լույս, սիրելի հեռուստադիտողներ։ Շաբաթվա առաջին օրը որոշեցի սկսել մի շատ պոզիտիվ երգով, որը կոչվում է The Tide is High, ալիքն ուժեղ է։ Այն գրել է Ջոն Հոլթը, հեռավոր 1967 թվականին, իսկ երգն առաջին անգամ այն կատարել է The Paragons ճամայկյան խումբը, որի մենակատարը հենց հեղինակն էր։ Երգի պրեմիերան եղավ աննկատ, սակայն երգի մեծ հաջողությունն էր սպասվում 1980 թվականին, երբ ամերիկյան Blondie-ի խմբի կատարմամբ այն դարձավ միացյալ նահանգների եւ Մեծ Բրիտանիայի համար մեկ հիթը։ 2002 թվականին The Tide is High երգը կատարեց բրիտանական Atomic Kitten խումբը եւ կրկին այն դարձավ համար մեկ հիթը UK Single Chart-ում, Billboard Hot 100-ում եւ մի շարք այլ երկրների հիթ շքերթներում։ Երգի օրիգինալ տարբերակը ռեգի ոճում էր գրված եւ հայտնի էր միայն Ջամայկայում եւ Հնդկաստանում։ Atomic Kitten խումբը երգը ձայնագրեց dance pop ոճում, այն ամբողջ աշխարհում վաճառվել է ավելի քան 1.5 միլիոն օրինակով։ Այս տարբերակն ունի նաև տեսահոլովակ։ Այն Atomic Kitten խմբի ամենահայտնի տեսահոլովակն է։ The Tide is High երգը ուժեղ կնոջ մասին է, ով պատրաստ է պայքարել իր սիրո համար, չվախենալով ոչնչից եւ դառնալ առաջինն ու միակը իր սիրելիցյալի համար։ Այս երգն ունեցել է բազմաթիվ cover տարբերակներ, սակայն ամենաճանաչվածը թերևս Atomic Kitten խմբի կատարումն է։ Այդ պատճառով առաջարկում եմ լսել երգը հենց նրանց կատարմամբ։ The tide is high, Atomic Kitten. Եվս մեկ անգամ բարի լույս, հարգելի հեռուստադիտողներ, խոսում ենք Esquire ամսագրից, խոսում ենք Esquire ամսագրի չափանիշներով ամենագեղեցիկ կանանցից, ես ուզում եմ դիմել բոլոր կանանց, բոլորդ էլ գեղեցիկ եք, կարևորը ինքներդ հասկանաք եւ գնահատեք այդ գեղեցկությունը, իսկ եթե ինքներդ հասկանում եւ գնահատում եք ձեր գեղեցկությունը, դուք արդեն դառնում եք գեղեցիկ։ Գովաստ ջան, եթերում։ Այո, հատուկ կանանց համար գովաստ։ Նորից բարի լույս, շարունակում ենք մեր ուրախ եւ դրական եթերը եւ այս պահին մի քանի օգտակար խորհուրդներ հատկապես կանանց, Գևորգ ջան։ Ներկայացնենք մի քանի մթերքներ, որոնց մեծամասամբ առկա են բոլորի տանը։ Բանանի կեղևը կարող է փայլեցնել արծաթը։ Այո, արծաթե սպասքը կամ սեղանի պարագաները անհրաժեշտ է մշակել բանանի կեղևի ներսի հատվածով, որը տեսանելիորեն փայլեցնում է դրանք, ես գիտեմ, նաև ատամնաշարի համար էլ լավ բանանի կեղևը։ Իսկ վարունգի կեղևը կարող է հեռացնել պատերի եւ սեղանների հետքերը։ Վարունգով կարելի է մաքրել օրինակ ցնցուղից հետո գոլորշիով պատված հայելին,
կամ պատերից հեռացնել հետքերը։ Օգտագործեք կետչուպը պղնձե իրերը փայլեցնելու համար, անհրաժեշտ է փոքրիկ քանակություն լցնել կտորի վրա և փայլեցնել պղնձե սպասքը, ապա թողնել, որ այդպես մնան 5-ից 30 րոպե կետչուպոտ։ Այսք հում սոխը կոգնի մաքրել խորովացի կամ ջերոցի ցանցերը։ Պետք է 2 կես կտրել սոխը, ապա մի փոքր տաքացնել ցանցը, լրացուցիչ կերպով մնացորդները փապկեցնելու համար, ապա այն շփել սոխով, որի մեջ պարունակող նյութերը հեռացնում են վառված մնացորդները։ Սա հատկապես տղամարդկանց համար է, որովհետև կանայք էլ բան ու գործ չունեն, խորովածի շշերը մաքրեն։ Դե կանանց համար էլ մի բան էլ դու ասա։ Կոկա-կոլան կմաքրի զուգարանակոնքը։ Այ, անհրաժեշտ է լցնել այն և սպասել մոտ 1 ժամ, որից հետո քաշել ջուրը։ Այն հիանալի կերպով մաքրում է զուգարանակոնքի հետքերը, եթե ձեռքի տակ չունեք մաքրող միջոց, ուզում եք պարտադիր նշեր, չէ՞, որ կանայք ավելի բարդ բաներով են զբաղված։ Սա ինչ-որ կերպ ես համարում եմ, որ հակագովազդը, չնայած որ գովազդը շատ լավ, հակագովազդը լավագույն գովազդն է։ Գիտես ոնց, Գևորգ ջան, այս լուրերը առհասարակ կանանց համար էին, որովհետև բոլորս էլ գիտենք, որ տղամարդիկ չկան ոչ տնային գործերում և ոչ հատկապես խոհանոցում։ Դրա համար այս պահին մենք կդիտենք տղամարդու գործեջ և կտեսնես, թե ինչպիսին է օրինակ Վահագն Խաչատրյանը նույն խոհանոցում։ Տեսնենք Վահագն Խաչատրյանին։ Բարի առավոտ, առավոտը շնթում ծրագրի շրջանակներում, եթերում տղամարդու գործ էջն է և այս պահին իմ խոհանոցում գտնվում է Վահագն Խաչատրյանը, ձեզ հայտնի դերասան, Վարոսը բանակում է, բարև։ Բարև։ Ինչպե՞ս ես։ Լավ դուք։ Լավ, շնորհակալ եմ, իսկ դու ինչ-որ մի բան գիտես խոհանոցից։ Այո, ես գիտեմ, որ սա խոհանոց է։ Եվ սա այդ բաղադրիչն է, ինչպետք է պատրաստես։ Հա։ Ես այլ սեման ինչ դու պետք է պատրաստես, գնացին։ Կարթա։ Աջերական խաչապուրի, բաղադրությունը, այլ ուր 600 գրամ, կաթ 400 միլիլիտր, դրոշ 12 գրամ, ձետ 1 ճաշի կտալ, ձուկ 1 հաց, շաքարավազ 1 թեի կտալ, աղ 1.5 թեի կտալ, միջուկ, պանիր 100 գրամ, ձու 3 հատ, կարակ 20 գրամ։ Համոզվեցինք, կարթալ գիտես, հիմա տեսնենք պատրաստելուց ինչպես ես, այո։ Տարի։ Խնդրեմ։ Ուրեմն մենք տեղափոխենք ալյուրը այս մեծ տարայի մեջ։ Բարի, շատ լավ ենք սկսել, շատ ճիշտ ենք սկսել։ Հետո միած սենց կանենք։ Սա քո տեխնոլոգիան, միանգամից քոն ես առաջացել, բարի։ Так, հետո պետք է կարթանք։ Քանի անգամ ենք այս սենց կանում, այդ կապը։ Ես ճաշակի, ես ճաշակի։ Բարի։ Կաթ, ես հույսերում 400 միլիլիտր, չէ՞։ Իհարկե, ինչի մասին է խոսքն ենք, ամեն ինչ այդ ձեր գրիք ենք։ Ապա, ինչ լավ ալսում, չէ՞, Կաթ։ Շատ։ Իմ կարծքով ես եղա 12 գրամից ավել, իմ կարծքով ես կանը հերիք է խմորիչը։ Ձու, 1 հատ։ Արե, ձու, 1 հատ։ Հուզում եմ կարել։ Կանայք նշեմ, որ շատ ավելի նեղ մեն աշխատում խահանոցում։ Իս տղամարդիկ ավելի։ Որ տղամարդիկ ավելի կոպիտ են, բայց Վահագն, եթե իսկապես խոսենք, որն եք ես համար տղամարդու գործի և որը կնոջի, ինչպես ես տարանջատում, կան գործեր, որ միայն պիտի կինանի տանը։ Հա։ Օրինակ։ Դե ասենք, կարող է պահելնի, որ տղամարդը հան, բայց ասենք իմ համար տուն մաքրել, փոշի վերցնել, չգիտեմ, այդ աման լվանալ, չգիտեմ, սենց այդ դրանք մի քիչ իմ կարծիքով տղամարդու գործ չի։ Բայց եղել է շուրջան, երբ դու կնոջ տասնես, թող ես կոլև ամսոր ամանները, դու պարտքի բազմոցի մի քիչ ֆուտբոլ նայես։ Ճիշտ է, թե ասենք… Ճիշտ է։ Չէ, չի եղել։ Ակ, կարելի ասել, մենք եսի արեցինք, մնաց, հիմա ես ամեն ինչը խառնել։ Ես առաջարկում եմ, դու անես դու։ Բարև ձեզ, մենք եկել ենք այստեղ, հավաքվել ենք այստեղ Վահագջան, որպիսի ցույց տանք, որ տղամարդն է, ինչ-որտեղ կաղամ է գոտանք։ Հայց ճիշտ է, թվում, որ ինչ-որ դեռ քիչ է։
Ջուրը ինչ կապունի բաղադրության մեջ, չգիտեմ, բայց Վաղը որոշեց, որ խմորին ջուր է հարկավոր, խմորն էլ է ծառավում երբեմն, այն էլ այսօր։ Չէ, հիմա ասեմ, հիմա եթե մենք պետք է պատրաստենք, իմ կարծիքով այս ջուրը ստեղ ոչ մի բանեն չի խանգարի, ընդհակառակը կօգնի, բայց այս հենց է, այս խմորով ասենք կարելի է հաջարական խաչապուրի սարքը, որ եթե խմորը պինդ է, ուրեմն ջուր պետք է։ Դե եթե հիմա կաթ չունեք, քեզ մի գաղտնիք բացեմ, իսկով ասեց, որ կաթ չունենք։ Իմ ներքին ինտուիցիան, իմ կանացի ձայնը։ Շատ իզուր հարցներ ունենք, բայց ես քեզ մի գաղտնիք բացեմ, միայն հաց թխրելուց է ջուր հարկավոր, երբ թխում ես հաց, ալյուր, ջուր, չգիտեմ, խմորիչ և աղը հարկավոր։ Մի 50 գրամ կաթ կտա։ Իհարկե կտայի, բայց դու արդեն ջուր ես ավելացրել։ Ես կհանեմ ջուրը։ Ախալայ, ախալայ, քին, սալաբիմ, ալեյ, հոպ։ Մալաջեթ։ Նա ես արագ-արագ սենց հունցում եմ։ Ախր էդ պես չեմ հունցում եմ։ Ես սենց եմ հունցում։ Դու կաթն ես ավելացնում։ Հենց կասեմ հոպ, դու էլ չես ավելացնում։ Լո Պայմանավորվեցին։ Պայմանավորվեցին։ Ավելացնեմ։ Հոպ։ Ստրեսի ինձ ենթարկում, ես սովոր չեմ, որ այստեղ ես ինչ-որ գործ պիտանեմ։ Իսկ ալյուր ունենք, եթե կաթը շատ ավելացնեմ։ Ինչ ալյուր։ 600 գրամից ավել ալյուր ես լցրել, վահակելուր։ Դե հիմա այդ է։ Հետո, ստում է բերջ խոխումորը պատրաստ է։ Չէ մի կիչ ավելացրեմ։ Դուր է եկել է։ Ուրեմ է ես էր, ես չգիտեմ ինչ կան պետք ավելացնել, հոպ։ Հես նենց հավոր տանջվում եմ է, Անահիտ։ Ինչ եմ տանջվում չգիտեմ։ Անահիտ, շպվի է տսիլ։ Գիտես ոնց։ Խմոր է առհասարակ, որ հունցում ես։ Ահա։ Պետք է երբեմն հանգստանա։ Բայց ինքը կհանգստանա, երբ որ ես հունցեմ, վերջացնեմ։ Ուսում ես ասես, դեռ չես հունցել, ինչքան է այդպես։ Նայ, որ սենց ձեռք եմ տալիս, ես մի տեսակ սենց գնդիկներ կա մեջ, ու դրա համար ես ուզում եմ հունցել, որ ինքը դառնա միասեր զանգված։ Այս խմոր չի։ Բլնայք, ես խմոր չի։ Բա ինչ ա։ Բայց դուք չեք կպել այդ խմորին, որ կպեք կհասկանաք, որ այդ խմորի հոտ ա։ Խմորից հասկացավ, կհասկանա, որ նայք այն նորմալ խմորը ասկի ձեռներից էլ բեր չի կպնում։ Դեմ որ դու բալիկ ունես։ Այո։ Այ, ապագայումով ես զբաղվելու երեխայի դաստիարակությամբ։ Լուսինեն, թե դու։ Իհարկե ես։ Ինչո՞ւ։ Իհարկե մենակ։ Ինչո՞ւ։ Աղջիկ երեխա, պապայի հետ պետք է կապված լինի։ Հապա ինչ չէ ու։ Բա մայրը ինչ դերում է ձեր տանը։ Մայրը իր գործար է լա։ Ինչ որ բանից սենց նմանվել։ Այսենց որ մի քիչ էլ սենց շարժումներ անեմ, իմ կարծիքով ավելի լավ կլինի։ Նշեմ, որ գրված էր, որ խմորը պետք է հանգստանա, ինչպես տեսնեք, շատ ակտիվ հանգստանում է խմորը։ Ակտիվ հանգստա խմորը։ Գործունի պասիվ հանգիստ եւ ակտիվ, վարկի ձեռքում հանգստացի։ Այ, հիմա, այ, եթե չստացվի, ես էլ պատճառը։ Նա, այս։ Սյո, իսկ հիմա կարելի է խմորին տալ պասիվ հանգստանալու ժամանակ։ Չէ, պտի խմորը գա։ Բայց երբ կգա։ Բայց ուր կգա։ Երբ կգա, ուրա գնաց է։ Ուրա գնաց է։ Ու պետք է ծածկենք մենք իրան։ Եվս մեկ անգամ բարի լույս բոլորին, Վահագնի և Անահիտի խոհանոցային արկածները կընդմիջեն գովազդով, որից հետո կշարունակենք սիրով։ Ընդմիջում է, ինչ ենք ուտելու։ Ես խորոված եմ ուզում։ Ես այնքան սոված եմ, որ մի ամբողջ հավի գրիլ կուտեի։ Ես գրիլ իշխան կուտեի։ Հավի դոշ գրիլի մեջ։ Ես խորովածով բրդուճ։ Գրիլ Էքսպրեսը հնարավորություն է ընձեռում նաև պատվիրել գրիլներ արտերկրից Հայաստան։
Դուք աշխատեք, իսկ մենք կրկնենք համեղ ընդմիջում ձեզ համար։ Նորից բարև ձեզ, շարունակվում է Տղամարդու գործ Edge-ը, ինչպես խոստացավ Գևորգը, ես եւ Վահագնն ենք եթերում։ Ջե, պտի խմորը գա։ Բայց ուր կգա։ Երբ կգա, ուր ա գնացել։ Ուր ա գնացել։ Ու պետքա ծածկենք մենք իրան։ Դե ինչ չթաքցնեմ Վահակ, որ մենք արդեն մոտավորապես 4-5 ժամ սպասում էինք, որպեսզի այս խմորը վերջապես հանգստանա, բայց ինչ հանգստանալ, երբ ասենք 600 գրամ ալյուրի փոխարեն լցվել է 1 կիլոգրամից ավել, կաթը լցվել է տարօրինակ չափի, այս դրոժը, որ պետք է լցվեր 12 գրամ, ու այտենց 2-3 գրամ է լցվել, եւ մենք ուզում ենք, որ այս խմորը հանգստանալով հասներ Բարև ձեզ, հետա հանգստանալով կասներ։ Ունենք այն ինչ ունենք, շարունակիր, Վահագ ջան, որտեղ մենք այլևս սպասել չենք կարող, ամբողջ խումբը արդեն քնել է։ Ահա, հիմա ալյուրը պետք։ Ինչի համար։ Ո՞նց ինչի համար։ Դու ամբողջ ալյուրը օգտագործել ես, արա այն ինչ կարող ես անել, ստացիր ինչպես նկարում են։ Հա, էսա, էսա։ Վահակ, հիշում այն կերպարը, որ դու մտար շատ հարստանգեցին, դա բանակումի վարոսն էր։ Ու մինչև հիմա։ Մինչև հիմա դա արդեն քաղաքում է վարոսը, մի քիչ փոխվել է, հավատա, որովհետև բանակումն գոնե կարողանում է իր բոլորի ոտքերը ջարդել։ Հա, դա քոյդ խոսքներ, ոտերը կջարդեմ։ Իսկ իրական կյանքում շուտ բռնկվող էմոցիոնալ ես, թե հանգիստ հանդարտ։ Խելոք, եթե ոտերը ջարդում ես, խելոք, ոչ թե դրոք։ Չէ, գիտես ինչ, ոնց է ռիմոտ տենց ֆիքսված բան չկա, տարիֆ չկա, էլի։ Ասենք կարամ մի հատ այնպես ստից բանից բոլբոքվեմ ու կարամ այնպես ժամերով ինչ որ բանին դիմանամ։ Այսինքն այդ մարդուց է երևի կախված, թե հիմա որ չստացվի վերջում, նորմալ հանգիստ։ Ոչ չստացվի։ Հա։ Ոչ չստացվի, այդպես։ Ոչ չստացվի։ Այդպես կարա չստացվի։ Կստացվի։ Չի ստացվի։ Դե տես։ Դե կտեսնենք։ Հիմա մնում է այս որ կարողան գրտնակի։ Անկամ պինդ խմորա որ չի գրտնակ։ Հակ ջան, մինչև երբ։ Մինչև հանձնվի խմորը։ Որտեվ ես հլը որ գուտ բան չհույս չունենաս, որ կհանձնվեմ։ Սպասի բռնեմ։ Դե վերջ, արդեն այդպես արա։ Չէ, այն շատ հաստ էս։ Ուզում ես այդ խմորը բարակ բան ստանաս ու։ Այս ճալուր, այս կապնեն կթափվի ու։ Հետ։ Այդ կորտանը չգիտես ո՞վ։ Խմորն անգամ պինդի, որ արդեն սեղանն է գրտնակում, բացի խմորից։ Չէ, բայց նայեք, անհամեմատ աչքա էս խմորի մոտ։ Անհամեմատ։ Այ հիմա, հիմա պետք է ես ինքո ասած։ Յայայայո։ Լավ, լավ։ Տոփ, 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 տոփ։ Բայց չեք մոռանում, որ ես ինքը քթի ուտենք։ Տերես, քաղաք։ Իմ կարծիքով ոչ մենակ ես դու ես ուտելու ես։ Որ չուտես գլխիդ եմ լցնելու։ Ես ստիպված եմ։ Ճիշտ է շատ նման է, չէ՞։ Ուհ։ Միրվարքյան։ Բայց չես սարքելու այս մհացը։ Հիմա իրար հետ ասում ենք, սիմ, սալաբի, ախալայ, մախալայ։ Ստացվես։ Բա ուրա դու զվերը։ Միրվարքյան, հիմա նա ինչ պետք է անեմ, քանի որ ձուն ավելի շուտ է փուն, քան ստեղ խմորը, մենք պետք է խմորը մի քիչ դնենք էփի։ Նոր վրան ավելացնենք ձուն, դու սրան միամա տես ինչ կեզ ասպեր մետի լսի, նյան, դի չէ, ով ասարք է։ Դու են սարք է, բայց ես եմ ուտելու, հապտնե։ Ես սա մեկ։ Երևանի մասին ինչ երկի տես։ Երևանի, Երևան, Երևանի, միակ։ Սիրում եմ քեզ, իմ Երևան, ես չգիտեմ ինչի համար։ Սիրում եմ լավ ու իջնի վար, որ իմանամ ինչի համար։ Ես գրտնակ եմ, դու զովանաս, դու մեծանաս, ու աջարական լավ դառնաս, հետո ուտենք մենք միասին, թունավորվենք մենք միասին։ Օպա։
Իմ կարծիքով էսի ավելի լավ եղավ, քան ստես մեկը։ Դա հիմա պիտի հիշեմ, ուղղակի ես նոր չէի սենց։ Կասի, որ երրորդին տեղ չի մնում։ Ոնց որ ինքնուրույն ասեմ, քիչ փոքր են փոճուր աջարիկներ են պետք։ Այդ դերասաններն են։ Աջարիկներ։ Հա, խնդանու համար։ Չէ, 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 խնդրում եմ քեզ։ Պարտադիր չի, որ զույգը միշտ երեխա ունենա, կարող է 2 տարի սպասեն, հետո նոր։ Հետո առնեն։ Միանգամից պետք չէ, էլի։ Որ ստասում է հավեսի ես ընգնում, որ որը տոն դարը էլի երևար։ Ահա եվ ընտանիք, մայր հայր տղա աղջիկ էլ ավել որ տերեխա պետք չի։ Հասնան։ Ահակի հարկ են, նորմալի ձյավական ընտանիք։ Դե ստարտում մի բան կսարկի, բիշկի կսարկի, ալաձիկներ կսարկի։ Ահա այս տատիկ պապիկներին թորնիկներ է պետք կներ, բայց լավ որ։ Ես տար, աբան, ալաձիկներ կսարկի։ Միջ այն ինչ տապակում դրված է, թխպում է, այսպես ասաց, Վահագը արդեն ճորկում է պանիրը և չեն նաև թխտին անգամ, նա ինքնուրույն իր ոչ ասենք։ Չէ, ես պրոցեսը ինձ արդեն ծանոթ է, ստեղ թխտին նաև հաստատ պեջի։ Հիմա ես ինչ եմ կարում նույնիսկ անեմ։ Իսկ ինչ ես առանձնացնում դեղնից սպիտակցից։ Ուզում եմ կսեմ խմորի վրա։ Բարի։ Այսօր կարծում եմ ոչ թե հաղորդում է, որպեսզի տեսնենք կարող է Վահագը ինչ-որ բան անել, թե ոչ, այլ սովորենք Վահագից, թե ինչպես են պատրաստում աջարական խաչապուրին իրականում։ Թղթերը մեզ առհասարակ կարող չեն, որովհետև Վահագը վարպետ է աջարականի։ Ասում մի հատ բան, արագ սննդի բան չբացենք։ Ոչ Վահագ ջան։ Չէ, արագ մի քիչ արագ քեզ մոտ հաստատ չի ստացվի։ Արագ, լավ։ Դանդաղ սննդի կարող ենք բացել։ Դանդաղ սննդի բացենք, երբ բացենք։ Նշեմ, որ այստեղ ամբողջ շուրջը ձու էր թափված, բայց Վահագը, որպեսզի ձվածեղ չստանա, անձեռոցիկով թաքուն սրբեց այդ ամենը։ Եկավ վերջում և ասենք բրավո առայժմ Արտակին տեսքին, Արտակինից նա հստակ ստացել է, ես խոսքեր չունեմ, հաղորդման ֆորմատը փոխեց ես տղեն, հիմա մնում է համաստուգենք, դա այլ չլինի 10 րոպեից, տեղադրենք։ Է, սբոգըմ, ան, դու գիտես ես ինչ եմ հնար է, ինչ, հաճացող ձեր հաղորդման շրջանցներում անկեղ այսքան դեռ չէի վախեցե, նշեմ, որ 2 տարի առաջ, երբ մենք տեղադրեցինք տապակով ջեռոցի մեջ, ամեն ինչ դեռ տեղ հիմա թե ինչ են նենու բացիր, սեզան բացիր։ Ինչ կ
կարող եմ ասել, եկեք համաձայնենք, որ տեսքը իսկապես նման է այն ամենին, ինչ նկարվում է։ Երկու ձու, երկու ձու, պանիր կարակով, այրված մաս, սպիտակ մաս, այրված մաս, սպիտակ մաս։ Բա աջարիկների, աջարիկները։ Աջարիկները սա նորություն էր մեզ համար, վաղ ջան, սա դու բերեցիր, հիմա պետք է փորձենք։ Հիմա ես անեմ, դու փորձի։ Ա, ձում շատ է թե։ Ձում մի տեսեք ինձ որ։ Կարծես թե լավ եք փաստաբանել։ Ահա, մի հատ ձուկ տա։ Հիմա չոր տախտակի նման է, անկեղծորեն ասեմ, չոր տախտակների նման է ստացվել։ Աջական իական փափուկ է ավելի։ Ա։ Գլին ես մերցնեմ։ Լավ։ Ա։ Մի վարկա։ Չոտես գլխի դեմ լսել։ Համոնան հասկանալի խրխրթում։ Չեմ կաղամ, ծամել ներեցեք երգեմ, բայց ահա որ սխալ խմոր է, ահասակ չի ծամվում խմորը։ Խմորը անսկան է։ Այսկան ճանքերից հետո նշեմ, որ չստացվեց։ Ես հակառակը նշեմ, որ շատ աջարականի խմորը փափուկ է լինում, կարողանում ես նոր փափուկ էլ նորմալ ուտել, միայն արտաքին տեսքով ոչի, կարող ենք ջուրը ալյուր է խառնել արտաքին տեսք տան, չի ստացվել, համովչի մի կերեք։ Վատաբանում է ուղակի, ինքը չի ուզում գնահատի իմ կատարած աշխատանքը, բան, հավուր պատշաճի։ Քո վերջի խոսքը ասա հեռուստատողին, արժե որ տղամարդը գա խոհանոց։ Միանշանակ, գա, նստի, իր հացը ուտի, հելնի գնա իր գործերով։ Բարի Վահագն Խաչատրյան էր այսօր մեր հյուրը եւ իր աջարականը, այնքան ժամանակ մեջ ծաղրով ենք ասում, ինչ որ տորտ աջարական, սա ռեալ աջարական է, որը չստացվեց։ Հաջողություն, մնացեք։ Չէ, որը ստացվեց։ Չստացվեց։ Ստացվեց։ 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 Չորա։ Նորով չորա, ես ի՞նչ խմար։ Աղու հաց է։ Հապա։ Ձված եղա, պանով։ Պանով ձված եղ ուզում եք։ Բրավո Վահագ, բրավո իմ լավ ընկեր, ես գիտեի, որ դու կարողանաս, ես գիտեի, որ շատ համով է ստացվելու, բոլորս գիտենք Վահագ ջան, որ Անահիտը խանգարում է, չի օգնում և իր վատ մեկնաբանություններով մեր անունն է հանում։ Միայն տղամարդիկ կարող են այսքանից հետո ասել բրավո Վահագ, ոչ բրավո Անահիտ, որ դիմացավ Վահագին, գովաստ մեր եթերում։ Նորից բարի առավոտ, 3-3-ան Շանթ հեռուստաընկերության եթերում հնարավորություն ունեցանք հետևելու X-Factor 3-րդ նախագծի զարգացումների հերթական փուլին։ Այս անգամ ցավոք այս նախագիծը լքեց միակ ծաղիկը թե ժյուրիի անդամ որպես եւ թե մասնակից Իարկեմին եւ Ժաննա Դավթյանը։ Մենք այս պահին կդիտենք կատարումներից մեկը, որից հետո նրանք մեր տաղավարման կզրուցենք։
Մարդ հեռանում է դժվար թե ակտիվ եւ ուրախ երկերքեր։ Խեղճ մարդուն հայտնելն ասում են այն նախագծում չէ, ձեր լացեղած, ձեր արցունքոտ մի կերպ երկեր։ Ապես Ժաննա ջան, շատ լավ երկեցիր։ Ինչի՞ դուրս։ Ողջ ունենք մեր հյուրերին առաջին հերթին Ժաննա Դավթյան եւ Էմի Շնորհակալ եմ, որ այսօր մեզ հետ եք։ Բարի առավոտ, այսօր առավոտը բարի չէ Ժաննա Դավթյանի համար։ Չէ, իրականում շատ բարի է, որովհետեւ մենք բոլորս այս պրոյեկտին մասնակցում ենք որպես շոուի եւ իրականում մասնակիցներից եւ ոչ ոք չի մտածում, որ նա պարտություն է կրել, որովհետեւ դա այդպես չէ։ Դա դու ասում ես որպես մարզի, ճիշտ ինչ կասի Ժաննան, որպես մասնակից, որը կորցրեց իր երազանքը ի վերջո, չէ՞ իրոքի հաղթեր։ Իրականում նախագից գալուց ինչ որ տենց փոքր երազանք էր հաղթելը, բայց որ մտա նախագից ավելի ուրիշ բաներ էի կարևորում, այս դեպքում անգեղծ եմ ասում, այնքան ձեռքբերումներ ունեմ, դրանք են ինձ համար հաղթանակ ու հաղթանակ բառը ինձ համար մի քիչ ուրիշ իմաստներ ունի, այս դեպքում ես ինձ մի քիչ մեծամիջիցվա հաղթած եմ զգում ինչ առումը, որովհետև ձեռքբերումները շատ-շատ են ու չի սպասի երբեք, որ նման ձեռքբերումներ կունենամ։ Ժաննա, այն որ դու շատ լավ ես երգում, դա արդեն բոլորս գիտենք, բայց ուզում եմ նաև հասկանամ, ինչ փոխեց X ֆակտորը քո կյանքում, այսինքն, եթե շարունակելու ես երգել, լիներ X ֆակտորը քո կյանքում, թե չլիներ, սա բոլորիս համար պարզ է, բայց ինչ բեկում մցրեց, թե չէ։ Կարելի ասել X ֆակտորը մի կարևորագույն փուլորից մեկն էր իմ կյանքի, որի ես հաղթահարեցի, որովհետև X ֆակտորը մեզ նոր հարթակ է հետագայում կարիերան ավելի հեշտացնելու համար, այս դեպքում X ֆակտորին երբեք չեմ ափսոսավոր մասնակցել, որովհետև նոր հարթակ էր ինձ համար ու այնքան բան հասկացա նախագծի ընթացքում, սկզում ես եկա բավականին անվստահ, հետո հասկացա, որ այդ վախն ու լարվածությունը միշտ խանգարելու են ինձ, կարծում եմ կարողացա ինձ մեջից այդ վախն ու լարվածությունը հանել։ Հետագայում քրքիր է, որ ասցիր անվստահ, մենք քեզ գիտենք աստղիկներ նախագծից, հետո գիտենք իմ անունն է եւ այն էլ իմ անունն են հաղթելը Էմի ջան եւ բարդ կերպարով Էմի Ադելի կերպարով Էմին էլ է բարդ կերպարով դրամատիկ փոթեցի, ուղղակի հետաքրքիր է, ինչու էիր լարված եւ միշտ ասում ես Ժաննա ջան, մի հուզվի, Ժաննա ջան, մի հուզվի, այս անգամ չհուզվես, ինչու էիր այդքան անվստահ, մեր որ X ֆակտորը ավելի բարդ կոնկուրս է, ինչն էր խնդիրը։ Անկեղծ ինքս էլ չգիտեմ, ուղղակի կյանքում մի փուլ է գալիս, երբ էմոցիոնալ ես դառնում շատ, երևի ինձ մոտ այդ փուլը չգիտեմ։ Լավ, իսկ եթե հարցս ուղղեմ Էմին, մենք ինչ երկու X ֆակտոր ենք ունեցել, երկուսի ժամանակ էլ աղջիկ մասնակից հասել է գոնե հերիակ։ Եվ այս անգամ աղջիկ մասնակիցը դուս թռավ քարիակում, ինչ ես կարծում, այստեղ կապ ուներ, որ դու էիր մարզի, չէ, այդքան էլ աղջիկ բեմադրեցիր, այդ համարը դուրս մնաց։ Չէ, այդպես չեմ կարծում, որովհետև իրականում շատ դժվար է նման պրոյեկտների մասնակցությունը աղջիկների համար, մենք քիչ առաջ հենց դրա մասին էինք խոսում եւ նույնիսկ օրագրերից մեկի ժամանակ եմ ասել, որ աղջիկ մասնակցի, աղջիկ արտիստի համար կյանքը մի քիչ էլ ավելի բարդ է դառնում, քան տղաների համար, որովհետեւ աղջիկները երբեք չեն զլանում իր երկրպագուին, իր սիրած արտիստին երկրպագեն, SMS-ներ ուղարկեն, պլակատներ կպցնեն իրենց սենյակում, չգիտեմ, ավելի ակտիվ են միշտ աղջիկները տղա կատարողների նկատմամբ։ Երևի թե այս անգամ մի քիչ մի քանի SMS պակաս ենք ստացել, որովհետև Ժաննայի ելույթները բոլորը շատ հուզիչ էին եւ յուրաքանչյուր անգամ նա բավականին գեղեցիկ էր կատարում։ Այդ իսկ պատճառով այստեղ պրոդյուսերական ընդհանրապես ոչ մի կապ չունի, յուրաքանչյուրս էլ աշխատել ենք եւ եթե ուշադրություն դարձնենք Դադուի ելույթները, բոլորը միշտ հետաքրքիր են եղել, բայց այո, այդ իսկ պատճառով դա հարաբերական է, ընդհանրապես չեմ կապում մեկը մյուսի հետ։ Իսկ երգի ընտրությունը միշտ միասին է կայացրել, թե դու որպես մարզիչ ասել ես, այս պիտի երգես եւ վերջանա, ուզես չուզես։ Ես համարում եմ, որ յուրաքանչյուր անգամ ճիշտ է հարցնել մասնակցից, արդյոք ինքը կարող է երգել այս երգը կամ ցանկությունը մեծ է թե ոչ, որովհետեւ
երկ, որը դու չես սիրում, չես կարող այդքան անկեղծ երգել եւ սիրով երգել։ Այն էլ քիչ ժամանակահատվածում չսիրած երգը սովորել, դա աշխարհի ամենաբարդ բանն է երևի։ Եվ փորձում էի բոլոր մասնակիցների հետ, թե Անահիտի, թե Մերի, թե Ժաննայի հետ բանակցել, հետո նոր վերջնական ընտրություն անել երգի հետ կապված։ Ես Ժաննային եմ ուզում հարցել, Ջան ջան։ Այ ասում ես, երբ որ մտար պրոյեկտ, երբ որ մտար նախագիծ, քո համար հաղթանակից բացի ավելի կարևոր բաներ առաջ եք անում, համար շատ հետաքրքիր է, ինչը կարող է ավելի կարևոր լինի, քան հաղթանակը։ Գիտեք, ես հարցելի են ինձ տվել, մի քանի օր առաջ, երբ ես նախագծից հետո այսպես տխուրեի, հետո հասկացա, որ այն ինչ որ ունեմ, պետք է գնահատեմ։ Հաղթանակ բառը ոչ թե հենց այդ առաջին հորիզոնականն է, այլ այն, երբ որ դու չես սպասում, որ ձեռքբերումներ կունենաս, հենց դրանք են իմ համար հաղթանակները։ Չգիտեմ, չեմ կարող ասել, որ մեկ ձեռքբերումն է իմ ամենամեծը, այլ մի քանի ձեռքբերումներ, օրինակ հենց Էմին ճանաչեցի, այդ իմ ամենամեծ ձեռքբերումներից մեկն է։ Անկեղծ եմ ասում ու համոզված եմ, որ ամբողջ կյանքում ինքը իմ կողքին կլինի որպես ավակ ընկեր, թե որպես պրոդյուսեր։ Այ հիմա ես հարց կտամ Էմին։ Առաջին անգամ Էմի ջան որպես մարզիչ ժյուրի անդամ եւ հետաքե նախագիծը արդեն մոտենում է ավարտին, բայց քո երեք աղջիկները նախագծում չեն։ Դու կլինես նրանց կողքին որպես նույն պրոդյուսեր, աջակցող, թե նախագիծը ավարտվեց ամեն մեկը ձեր ճանապարհով։ Չէ, օրինակ ես համարում եմ, որ իսկապես ինձ համար նման պրոյեկտում մասնակցությունը առավել էր այն հարցում, որ ես գիտեմ, որ իսկապես այն մասնակիցները, ովքեր իմ սրտում են արդեն, նրանց համար ես ունեմ ամեն մեկի համար պատրաստած ինչ-որ մի բան։ Մերիի հետ աշխատանքներ ենք սկսել, Ժաննայի հետ շատ մտերիմ ենք, նույնիսկ կարող եմ շատ բանալնի բան ասել, հա, առավոտ առանց Ժաննայի SMS-ի չի սկսում։ Մեզ նույնիսկ մի գաղտնիք են հայտնել, որ բեմական հագուստների ժամանակ Էմին անգամ իր զգեստապահարանից արգել է հեռուստատետող հագուստները բերել եւ ասել, եկեք տեսնենք, որը ճիշտ կլինի, ես պատրաստ եմ իմ հագուստը, եթե պետք է նույնիսկ տակից կտրել, կտրեք միայն իմ մասնակցի լավ երևա, ճիշտ տեղը իմ դեմքում վրայից էր ուզում։ Իմ դեպքում հագուստը ոչ թե պետք էր կտրել, այլ մի քիչ ավելի երկարացնել աղջիկների համար, որովհետև նրանք ինձնից շատ ավելի բոյով են։ Կարելի ասել, դու ամեն ինչով, թե քո ունեցվածքով, ամեն ինչով նվիրվել էիր նրանց համար։ Որովհետև շատ եմ սիրում իմ մասնակիցներին եւ եթե նկատել եք, եթե հետ գնանք ամենաառաջին փուլերից, կարող եք իմ ոսելաձևից իմ պահվածքից հասկանալ, որ իմ երյակում եղել են հենց այն աղջիկները, ում ես ի սկզբանե սիրել եմ եւ սա հավերժ է։ Բարի, իսկ հիմա գանք ոչ ձեր աղջիկներին, այլ նրանց, ովքեր նախագծում են։ Չգիտես ինչու նախագծում նացին 3 տղա, այսինքն ինչ չգիտես ինչու, պարզ է ինչու, բայց ամեն դեպքում խոսենք։ Անդրեն, արժանի է, որ այսպես արդեն կարևոր չէ ով էլ հաղթի, Անդրեն հաղթող է, հա, որպես մարդու։ Սադրիչ հարցեր է տալիս։ Չգիտեմ, պրոյեկտի ընթացքում անընդհատ ինչ-որ տարօրինակ հարցեր էր պատտվում, որ վիճում են ժյուրիի անդամները իրար հետ, այդպիսի բան չկա, մենք բոլորս այստեղ հավաքված ենք, որպեսզի մասնակցենք եւ բերենք իր եզրափակչին այս գեղեցիկ պրոյեկտը, որը հնարավորություն է տալիս առաջին հերթին երիտասարդներին, եւ սա ինքնահաստատվելու տեղ չէ, որպեսզի մենք գանք ինքնահաստատենք մեկը մյուսին, ասի, լավ, ինչ-որ բան սխալ էր, որ Անդրեն միջև վերջ չէ, ինչու մասնակիցները իսկապես արժանի էին, որպեսզի հայտնվեին եզրափակչում, ես կուզեի, որ իմ աղջիկներից գոնե մեկը հայտնվեր եզրափակչում, բայց եթե չի հայտնվել, դա չի նշանակում, որ մյուս մասնակիցները բան են։ Լավ, օքեյ, Էմի, իսկ եթե այդ ամեն ինչին նայում ես պրոդյուսերի աչքերով, ինչ է քեզ դուր չեր գալիս նախագծում, եթե կար այդպիսիք։ Նախագծում երևի թե ամենավատ բանը ժամանակն է, որովհետև ժամանակը որ քիչ է, չես հասցնում մի քիչ ավելի շատ մտածել, թե ինչ կարելի է անել, ինչպես կարելի է նորովի դուրս գալ, եւ փորձում ենք մաքսիմալ սեղմված ժամանակահատվածում ստանալ որևէ հումք։ Իսկ ստացվեց այն, ինչ ստացվեց, դուք նախագծում չեք այլևս, Անդրեն նախագծում է իր երեք տղաներում, վերջնահաշիվը, երբ գնահատում եք վերջնահաշիվի մասին կարծիք եք կազմում, օբյեկտիվորեն այս ամենի չի տեղի ունեցել։ Դե քանի որ այս ամենի մեղավորը այս պահին էլ ժյուրին չի, պրոդյուսերները չեն, որովհետև բոլորի պրոյեկտում մնալ կամ չմնալու պատասխանը դա SMS-ներն են, այդ իսկ պատճառով ոչ
SMS-ների փուլը հասնել է, ես համարում եմ, որ պրոդյուսերները ամեն ինչ արել են շատ ճիշտ։ Որ լավ մասնակիցներ։ Իհարկե, բայց SMS-ը հեռուստատեսը քվեարկում է ըստ երկերի, ըստ ճաշակի, ըստ բարեկամների, ըստ Այո, գիտեք, SMS-ները դա ամենա վատ բանն է նման պրոյեկտներում, ես ով ես շատ լավ գիտեմ SMS-ները ինչպես են լինում, այդ իսկ պատճառով ինձ համար SMS քվեարկությունը քվեարկություն չէ։ Դա ուղղակի հնարավորություն է մեկին մի քիչ ավելի շատ մնալ պրոյեկտում։ Ես ուղղակի գիտեմ, որ ամեն դեպքում պրոֆեսիոնալ ժյուրին պետք է ունենա հնարավորություն միավորներ տալու, որ ինքը գումարվի գուցե SMS-ները, բայց ժյուրին գոնե եթե կա ակնհայտ ավելի լավ մասնակից, դա ներառում է։ Այս դեպքում միայն ժամանակը ցույց կտա, արդյոք SMS քվեարկությամբ մնացած մասնակիցները կշարունակեն իրենց կարիերան, թե մարդիկ, ովքեր դուրս են մնացել։ Փորձույթ է տվել, որ մեծ մրցույթներում հաղթած երկիչ-երկչուհիները այսօր չկան, բայց կան ավելի քիչ հեռու հորիզոնական գրաված մարդիկ, ովքեր պայքարում են եւ անում են այն ամենը, ինչ իրենք սիրում են։ Իհարկե, նույն շատ հեռուստաընկերության եթերում է Սուրեն Արուստամյան ունենք, որը չի հաղթել, բայց մեծ բեմեր էր գրավում։ Եվ այլն, շատ անուններ կան, բայց հիմա գանք նախագծի ամենակարևոր մասին, ամեն դեպքում բոլորը եկել էիք բացահայտելու ձեր X ֆակտորին, եւ ով է ըստ ձեզ մի X ֆակտորը, կարող եք այսպես երյակը դասակարգել երրորդ, երկրորդ եւ առաջին տեղերով։ Ես Անդրեի 3 տղաներից։ Օ, Անդրեից ես ինձ թվաց ամբողջ պրոյեկտի ընթացքում, որովհետեւ ես ով մնացել եմ։ Ես դրա փակչից հետո պետք է լուսաբանեմ իմ Facebook-յան page-ում իմ ամենասիրած մասնակիցների անունները։ Դա մենք իմանանք, բայց հիմա ըստ երյակի։ Ըստ երյակի, եկեք ոչ մեկին չվիրավորելու համար ասեմ ուղղակի տարբերությունները մասնակիցների։ Ես կարծում եմ, որ իմ կարծիքով լիարժեք մասնակից են Արեկը, որովհետև նա մեզ ցույց տվեց այն բոլոր հնարավորին կերպարները, որոնք կարող էր մրցույթը պահանջել։ Նա եղավ եւ պարող, եղավ դերասան, եղավ, չգիտեմ, մաֆիայի ղեկավար, ամեն կերպարում նրան տեսանք։ Շատ եմ սիրում Վահեին, որովհետև Վահեն ինձ համար դա, չգիտեմ, մարդու ամենալավ կերպարներից մեկն է։ Ասեմ իմիջայլոց, ասեմ ողջ պրոյեկտի ընթացքում գալա համերգների մասնակիցները եղել են լավագույն բնավորության գծերով մասնակիցներ, այսինքն նրանք եղել են առաջին հերթին լավ մարդ, որից հետո մասնակից լավ կամ վատ։ Վահեն ինձ շատ է դուր գալիս ռոմանտիկ կերպարով, որովհետև նա ցույց է տալիս հենց այն ամենը, ինչ ինքը զգում է։ Նա կերքի մայրիկի մասին կզգա այդ ամենը, կերքի սիրո մասին կզգա այդ ամենը, այսինքն շատ զգացմունքային մասնակից է, եւ իհարկե Հայկը, որը ընդհանրապես երաժշտական կրթություն չուներ եւ այսօր հայտնվել է եզրափակիչ փուլում, ինչը ուրախալի է։ Մենք պրոյեկտի ընթացքում ամեն անգամ կարողացանք տեսնել նրան ավելի աճած եւ հուսանք, որ այստեղը, որը նա զբաղեցրել է, հետագայում կիսատ չի մնա եւ նա կշարունակի երգել, որովհետեւ միշտ ափսոսում եմ բոլոր այն հորիզոնականները, որոնք երգիչները, ովքեր իսկապես երաժիշտ են, նրանք չեն մնում եւ իրենց փոխարեն ինչ որ մեկն է մնում, ով որ պրոյեկտում է ուղակի որպես ֆավորիտ, փաստորեն ստացվում է այնպես, որ երաժիշտի տեղը գրավում է ոչ երաժիշտ։ Այս դեպքում հուսամ, որ ինչ արեց խրպոտ ձայն արեց Ջանաճան, դա հուսամ, որ Հայկը իսկապես կարդարացնի եւ կշարունակի այս կարիերան, որպիսի մենք հասկանանք, որ նա իզուր չի եղել ես երբեք փուլում։ Բարի, Էմին մեկնաբանեց մասնակիցներին, իսկ դու արդեն խնդրում եմ տուր հորիզոնականներ եւ չասես, բոլորն էլ իմ ընկերներն են, ես դրական եմ վերաբերվում։ Մենք գիտենք, որ բոլորը քո ընկերներ են։ Կարող եմ մի բան ասել, շատ եմ ափսոսում, որ դա դում պրոյեկտում չէ, որովհետեւ նրանք իսկապես շատ լավ խումբ էր։ Շատ լավ խումբ է, նրանք երևի թե դեռ կշարունակեն և ցույց կտան այն ամենը, ինչը որ ցույց էին տալիս։ Հարցում եմ, մենք կլսենք անպայման նրանց մասին։ Ժաննա, երրորդ, երկրորդ, առաջին, ասա դինա։ Չեմ ասի, որովհետև նույն բան եմ ասելու, համեմատելու չեն։ Երեքն էլ բավականին տարբեր կերպարներ են ու երեքն էլ հետաքրքրին է, սրտան ուզում եմ հաղթի այն մասնակիցը, ով երեքից ամենաարժանին է։ Ես կարծում եմ, որ եթե բոլորս անենք այնպես, ինչպես Ժաննան է հիմա անում, մենք չենք քվյարկի ոչ մեկի օգտին։ Պետք է ընտրես մեկին, որ քվյարկես, Ժաննա ջան, այդպես չի լինում։ Այդ ինչ է քեզ ձայն չտվի, ասել են հրաշքա լավ նամերն է ու
ce cuvergenc. Ce, իրականում պետք է կոչ անել բոլորին ավելի ակտիվ լինեն, որպիսի իրենց ցանկացած մասնակիցը դառնա X ֆակտորի հաղթող։ Այս դեպքում 3 տղաներին հաջողություն եմ մաղթում, որովհետև 3-ն էլ շատ լավն են որպես մարդ, մնում է միայն կարողանան ապացուցել, որ նրանք հենց պետք է նրանք լինեն, նրանցից մեկը պետք է լինի X ֆակտորի հաղթող։ Բարի մեսեջ, շատ անկեղծ զրուցեցին Էմին եւ Ժաննա Դավթյանը, շատ շնորհակալ ենք ձեզ զրույցի համար, առավոտ շուտ գալու համար մեզ մոտ։ Իսկ մենք հաջողություն ենք մաղթում Անդրեի 3 տղաներին եւ միանգամից շնորհավորում Անդրեին, որովհետև նա արդեն հաղթած է։ Շնորհակալություն մեր հյուրերին եւ Ված Շանթի եթերում։ Մեր հյուրերը գնացին, մեզ քիչ ժամանակ է մնացել, հիշենք մեր գործընկերներին։ Մեր հաղորդման հովանավորն է Իմա Ընտանեկան Բժշկական Կենտրոնը, որտեղ հաշված րոպեների ընթացքում իրականացվում է բոլոր օրգանների համակարգչային ախտորոշում, որով այնի 4 դեսոնոգրաֆիա։ Գործում է էքսպրես լաբորատորիա, իսկ Վահանաձև Գեղձի ստուգումը, ողնաշարի զննումը եւ 4-ից 14 տարեկան երեխաների ճիճվակրության ստուգումը բացարձական վճար է։ Իմա Բժշկական Կենտրոն, Հասցեն Մաշտոցի 33.1, հեռախոս 50 Անուշա համ հովանավորն է Սիս Նատուրալ ընկերությունը իրյան բնական հյութերի նեկտարների եւ ըմպելիքների լայն տեսականիով ծիրան, դեղց, բալ, նարինջ, մանգո, բանան, արևահամ մրգերը 1 տարայում իրյան բնական հյութեր համտեսեք 1 անգամ եւ կրկնեք բազում անգամներ։ Այո, իսկ մեր եթերում այս պահին օրվա դեղատոմսն է։ Ինչպես խոստացել էինք, շարունակում ենք առողջության թեման։ Այս անգամ Մարիամ Վահանյանի հետ խոսելու ենք աղի օգտակար կողմերի մասին։ Բարի լույս, Տիկին Վահանյան։ Բարի ձեզ։ Աղը բացի սննդում կիրառվելուց ունի նաև այլ կիրառություններ։ Ինչ կիրառություններ եւ ինչու են դրանք անհրաժեշտ։ Մարդկությունը բնության հետ միշտ աշխատել է ապրել ներդաշնակ եւ քաղել վերցնել բնությունից այն, ինչ որ անհրաժեշտ է իրեն՝ օգտագործել բնության էներգիան։ Եվ հիմնականում իհարկե բոլորս գիտենք, աղը համարվում է սպիտակ ոսկի, եւ աղի հզոր հատկանիշները իհարկե առաջի հերթին գտան գիտնականները Գերմանիայի եւ մտածեցին ինչպես օգտագործել, ինչպես ի օգուտ մարդկությանը ծառայեցնել եւ պատրաստեցին աղի քարանձավներ, աղի ջրեր, ինչպես էին անում 40 մետր խորությամբ մարդկանց իջեցնում էին մոտավորապես 10-15 օր, որպեսզի այնտեղ եւ վարժություններ կատարեն եւ շնչեն ամբողջությամբ աղի մեջ գտնվելով մարդիկ շնչառությունը ավելի լավանում էր, աստմատիկ երևույթները վերանում էր եւ նույնիսկ այն մարդիկ, որոնք իրենց մոտակ բռնվում էր քթերը, չէին կարողանում, նույնիսկ այդ դեպքում բուժվում էր եւ աստիճանաբար տեսան, որ աղի մեջ գտնվող միկրոէլեմենտները, որ չափից ավելի անհրաժեշտ է ոսկրերի համար, բարերար է ազդում ծնկների ցավի, ողնաշարի ցավի եւ աստիճանաբար ստեղծեցին սանատոր բուժումներ եւ նաեւ մենք գիտենք, որ բնության մեջ նույնպես կա աղի ջրեր, որոնք շատ անհրաժեշտություն են, տարին 1-2 անգամ, ինչեւ անգամ մարդը եթե չի գնում, իրեն լավ չի զգում, այնտեղից ինքը վերցնում է էներգիա։ Բացի դա, եթե կա ճնշման խնդիր, ապա աղի վանաները հրաշալի անոթալայնիչ են եւ միկրոէլեմենտների մեծ քանակի դեպքում իջեցնում է ճնշումը, իջեցնում է ворբոքային վիճակը, մաշկի վիճակն է թարմացնում, լավացնում։ Այդ պատճառով յուրաքանչյուրին, մեր ժողովրդին ես խորհուրդ կտայի, որպեսզի իրենց բնակարաններում ուղղակի ունենան այդ գեղեցիկ հանգստյան տուն, ասեմ, թե վաննան, եւ ամեն երեկոյան քնելուց կես ժամ, մի ժամ առաջ կատարեն աղի վաննաներ։ Եվ բացի այդ, յուրաքանչյուրին ես կոչ եմ անում, որովհետեւ հիմա արդեն ոսկրային ցավերը շատ-շատ են, պետք է այդ աղի միջոցով, քանի որ ոսկրերը թափանցում կալցիում եւ կալիում, ամփոխարիների մաս է ցավերի համար, հոդացավերի համար, իրենք կարող են մեղմել եւ հոդացավերը վերացնել։ Բացի այդ, կալիումը անհրաժեշտություն է սրտի համար, այն սրտի անոթները ավելի
elastic են լինում, ավելի լավ են աշխատում եւ իրենք ունենում են առողջ օրգանիզմ։ Մի փոքրիկ ուշադրություն եւ իրենց առողջությունը ապահովագրված է։ Շնորհակալություն օգտակար խորհուրդների համար։ Այսպիսով, եթե առողջությունից հիվանդություն մեկ քայլ է, ապա հիվանդությունից առողջություն վազում քայլեր, այնպես որ պահպանեք այնքանի դեռ առողջ եք։ Դե ինչ, մեզ շատ սիրելի հեռուստատեսողներ, եւս 1-2 շաբթի մոտենում է իր տրամաբանական ավարտին, հուսամ որ Գևորգ որպես գործընկեր ձեզ դուր եկավ, իսկ ում դուր չեկավ կարող է զանգարել կամ մտնել shantivik.am shantivik.com եւ գրել իր մեկնաբանությունը Գևորգի մասին։ Ես սպասում եմ ձեր ակտիվությանը եւ ձեր արձագանքներին։ Ձեզ հագեցած օրենք մաղթում եւ պիտանի ընկերներ եւ լավ գործընկերներ, ինչպես ասել է Բենջամին Ֆրանկլինը, զբաղված մարդու մոտ հազվադեպ են հյուր գնում անբանը։ Իսկ անբան մարդիկ ժամը 11-ին արթնանում են, ոչ հյուր են գնում, ոչ հյուր են ընդունում, բայց սա չի կարևորը, կարևորը գիտես որն է, Անահիտ։ Այսօր Թեոդոր Ռուզվելտից են ընդյանորն է, ինչ ես դու անպայման հենց Ֆրանկլինից մեջ բերում անում։ Ամեն անգամ ես բարի լուսը մի հատ վերջում հարցបាន պիտի անի ես Անահիտը, ես զարմանում եմ, չի կարելի, չի։ Հա լավ, եթե Ռուզվելտից։ Ձեզ ուրախ եւ հաջողի օր եւ միջ ճպտացեք։ Կհանդիպենք, հաջողություն։